Բարև ձեզ, Արմդելի եթերում հարցազրույցն է, այսօրվա իմ հյուրն է Արցախի նախագահի անվտանգային և տեղահանվածների հարցերով ներկայացուցիչ Վահան Բադասյանը։ Պարոն Բադասյան, բարև ձեզ, շնորհակալություն ժամանակ տրամադրելու համար։ Պարոն Բադասյան, այս օրերին լրանում է Հադրութի Ադրբեջանի կողմից օկուպացման 1 տարին։ Եվ տարատեսակ հրապարակումներ են արվում։ Մասնավորապես իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական գազմակերպության համակարգող Դանիել Լիոնիսյանը իր Facebook-յան պատին մի ծավալուն հրապարակում էր արել, անդրադարձել էր Հադրութի ադրբեջանցիների կողմից գրավմանը եւ նշել էր, որ չնայած ադրբեջանցիների թիվը շատ էր զիջում հայ զինծառայողների թվին, չնայած բայրակթարներ եւ այլ ծանր զինտեխնիկա չկար, բայց այնուամենայնիվ նրանք կարողացան գրավել Հադրութը, որովհետեւ հրամանատարներն ու գեներալիտետը ոչինչ չարեցին Հադրութը պաշտպանելու համար։ Եվ մեղադրեց գլխավոր շտաբին, գլխավոր շտաբի պետին Օնիկ Գասպարյանին, ասելով, որ վերջիններս սխալ տեղեկություն էին հաղորդում Նիկոլ Փաշինյանին, իսկ նա նրանց անվերապահորեն հավատում էր։ Ի վերջո, Հադրութն ինչու ընկավ։ Տեսեք, հարցը շատ հետաքրքիր է եւ ծավալուն։ Ես փորձեմ պատշաճկերպով պատասխանել։ Թուրքերը երկար տարիներ պայքարել են որպեսի հողերը հետ տան իրենց, դա էր Մինսկի խմբի համանախագահ երկրների ուժման տարբերակով, մադրիդյան սկզբունքների անվանտակ, հիշում եք, որտեղ պետք է փուլ առ փուլ, այսպես եւ փաթեթով միասին գործողությունները կատարվեր։ Հիմա չմանրացտանանակ դրան, դա ուրեմն չէր հաջողվում իրենց, որտեղ պաշտոնական Երևանի ռեկավարությունը դեմ էր դրան, դեմ էր ինչու, որովհետեւ ժողովուրդը դեմ էր։ Հիշում եք 16 թվականի ապրիլյան դեպքերը եւ դրան հաջորդող 16 տարի ապստամբությունը ինչին էր ուղված։ Ուղված էր հենց հողերը հազնելուն դեպք։ Եվ վերջապես եկավ հեղափոխությունը, այսպես կոչված հեղափոխությունը, եւ ասեմ ձեզ այն գլխից, որ Դանիել Լիոնիսյանը, այսպես ասած, ուղիղ ասած, ղալատ է անում։ Նիկոլ Փաշինյանը պատրաստվել է հողերը հանձնելու պատերազմին, պարտության է պատրաստվել։ Կոնկրետ ինքը պարտության է, պարտության պատրաստվել է պատերազմին։ Նա ըստ երևույթին երևի թե նման դեպքերում այդպես պիտի անել, պայմանավորվել է թուրքերի հետ, որ պատերազմով պետք է դուք վերցնեք, և դրան նախորդող բանում, փուլում իմիտացիոն պատերազմի արել Տավուշում, այսպես ասած ծաղրել թուրքերին, նրանք էլ վերցել են այդ ծաղրանքը, որպեսզի նախապատրաստվեն մեծ պատերազմի։ Եվ ամիս անց նրանք սկսեցին մեծ պատերազմը։ Եվ Թուրքիային հրահրեց Նիկոլը, ասիկան Թուրքիային բերեց նաև, ծաղրանքին ենթարկեց նաև ամբողջ թուրքերին, և Թուրքիան հիպված էր արդեն և պարտավոր էր իր փոքր եղբայրներին օգնելու համար գալ Ադրբեջան, մենք բոլորս տեսնում ենք, գալ Ադրբեջան, զորավարություններ անցկացնել, զորավարություններից հետո սպասում էին հարվածի։ Պարոն Բադասյան, եթե եղավ դա, եւ ոչ թե, ասիկան ինչն է կարևոր այստեղ, մի կարևոր բան կա, Նիկոլ Փաշինյանը, հիշում եք, առաջի օրը ինքը ելույթ ունեցավ, ասեց գնացեք, կամավորներ, լայվով մտավ, ասես ասած գնացեք, մարտնչեցեք, կռվեցեք, զոհվեցեք, պատրաստեք զոհվելուն, ինչ էլ որ լինի, չեք ընդունի մեր պարտությունը, չեք ընդունի մեր պարտ, հիշում եք այդ ելույթը։ Այսինքն առաջին օրից ինքը պարտությանը նախապատրաստում, որ պետք է պարտություն լինի, եւ չընդունեք պարտությունը։ Պարոն Բադասյան, ահա, դա միտինգային ելույթներ են, կարող ենք ասել, կարևոր գործողությունը, որ Նիկոլը չկատարեց զորահավաք եւ մոբիլիզացիա չհայտարարեց։ Սա շատ կարևոր, հիմա ովքեր մասնագետ են կհասկանան, բայց ես փորձեմ բացատրել, դուք էլ հասկանաք, դուք քաղաքացիական մարդ եք, բայց փորձեմ հասկանալ, ինչ է նշանակում մոբիլիզացիա չհայտարարել։ Տեսեք, պատերազմի ժամանակ պատերազմը գնում է, ամեն օր մարդիկ զոհվում կամ վիրավորվում են, շարքից դուրս են գալիս, ճիշտ է, շարքը պետք է համալրվի, իսկ համալրումը ումով, պետք է լրացուցիչ զինվորներ, զինվորներ որտեղից, մոբիլ ռեսուրսից, նախկին զինվորականները, ովքեր պահեստային են արդեն, սովորած են ռազմական մասնագիտություններ, նրանք
վերադառնում են ծառայության մարտական գործողությունների մասնակցություն։ Այս երևույթը չարեց Նիկոլը։ Հակառակ, ավելին ասեմ, ինքը մատնեց եւ ասեց, որ թուրքերի մեսիջ ուղարկեց, ասեց, ովքեր ունեն բաճկոններ, զրահաբաճկոններ, զենքեր, անդերձանքներ, ակնեն եւ գնան։ Թուրքը դա ինչ պիտի հասկանա, ասի, որ գլխավոր հրամանատարի ցինիկ արտահայտություն։ Ուղղակի անդաստիրակ արտահայտություն։ Պարոն Բադասյան, անդրադառնանք մեղադրանքներին, որ ուղղվում են գեներալացիետին։ Շարունակեմ միտքս, հադրություն, ես ժամանակ արդեն վիրավորված էի, բայց միջև իմ վիրավորվելը ամսի 6-ին եմ վիրավորվում ես։ Հադրութը ոչ թե այսօր է տարին գրանում, հադրութը իրեն գրավել են ամսի 10-ին, մտել են հադրութ։ Ամսի 6-ին միջև իմ վիրավորվելը ինչ էր վիճակը, քաոսային իրավիճակ։ Ուղղակի քաոսային իրավիճակ, բանակում տիրում էր անասելի քաոսային իրավիճակ։ Եկող կամավորները, նրանք հրաժարվում էին մարտի մասնակցել, ես երբ որ նրանց վրա զենք քաշեցի, որ գնդակահարեմ, ովքեր հրամանին չենթարկվեցին, դերից մեկը շատ գրագետ ասաց, ես ո՞վ ձեզ վրա կգրակեմ, պարոն Մադասյան, դուք չիմանաք, թե ձեր ձեռքին զենք է, իմ ձեռքին զենք չէ։ Եթե դուք ձեր կրակելը այն ժամանակ ճիշտ կլինի, եթե ես զինվոր լինեմ, ես զինվոր չեմ, ես կամավորական եմ։ Ես արդեն մտածեցի, որ եթե սպանեմ, իրոք կդառնամ մարդասպան, եւ դա շատ լավ հետևանքներ կունենա, զերծ մնացի արդեն դրանից։ Եվ այդպես շատ հրամանատարներ։ Եվ այդ քաոսը հենց սկսեց մոբիլիզացիա չհայտարարելու։ Այսինքն մեր պատերազմում մեր պարտության գլխավոր պատճառներից մեկը մոբիլիզացիա չհայտարարելն էր։ Մեկը մոբիլիզացիա չհայտարարելն էր։ Բայց միջև էր, ինքը գնման պլանը փոխել է, պետական գնման պլանը փոխել է, եւ հակաօդային պաշտպանության ոչ պատշաճ կերպով ռեփ համակարգի առել, արտադրությունից դուրս ՕՍԱ համակարգի 91 թվականից արտադրությունից դուրս սպառազինություն է առել, որը սպառազինությունից դուրս էր, եւ թե արտադրությունից դուրս էր։ Արտադրությունից եւ սպառազինությունից դուրս էր սովետական միության ժամանակ եւ դեռևս 90 թվականին։ Եթե վերադառնանք հորդանից առավ, ինքը առավ Սուեր առանց հերթիրների, եւ ինքը հետագայում ասեց, ժողովուրդ, ես պատրաստ եմ կանգնել քո գնդակահարության պատի տակ, քանի որ ներողություն եմ խնդրում, ես հասցրել եմ օթանավեր առնել, բայց չեմ հասցրել հրթիռներ առնել, այսինքն մեղքը գցել հների վրա։ Բայց արդյոք հրթիռների տեղ կա այդ ինքնաթիռի վրա։ Հրթիռների տեղ էլ չկա։ Եթե տեղը չկա հրթիռների, ուրեմն Սու-30-ը, Սու-30-ը իմիտացիոն է, այսինքն Սու-30 չէ, սարքավորումները չկա ընդհանրապես։ Պարոն Բադասյան, իսկ ինչով եք պայմանավորում գեներալիտետին ուղված մեղադրանքները, որ ամբողջ մեղավորությունը փորձում են գեներալիտետի վրա դնել։ Տեսեք, Դավիթ Տոնոյանի նկատմամբ քրեական գործ են հարուցում։ Շատերը ասում են, որ պետք է Օնի Գասպարյանին էլ բերման ենթարկեն, Ջալալին էլ բերման ենթարկեն։ Այս գեներալիտետին, հա, ուղված մեղադրանքները որքանով են հիմնավորված եւ ինչ նպատակ են հետապնդումս ձեզ։ Գրեք, ես ինչ կասեի, այդ գեներալիտետին պետք է բերման ենթարկել մի մեղադրանքով միայն, իմանալ չհայտնելու համար։ Հետո տեսնեք, ովքեր են դրանք իմացել ու չեն հայտնել, այսինքն իմանալ ում բանը ու ինչ հանցագործություն, դա ևս հանցագործություն է իմանալ չհայտնելը։ Նիկոլ Փաշինյանի հանցագործությունների մասին է խոսքը, մոբիլիզացիա չհայտարարելը, գնման պլանը փոխելը եւ շատ-շատ բաներ անելը, ընդհանրապես պատերազմ հրահարելը, դե դա գեներալիտետի գործը չի։ Գեներալիտետի գործը հիմնականում սպառազինության, սխալ սպառազինություն առնելը եւ մոբիլիզացիա չհայտարարելը։ Պարոն Բադասյան, հանցագործությունները դրանք են հիմնականում։ Դանիել, դրանք եթե իմացել են ու չեն հայտնել, իրոք կարելի է բերման ենթարկել, պատասխանատվության կանչել, բայց ինչու՞ չեք ասել։ Պարոն, մեղքը գցել այս եւ կայն հրամանատարների վրա, Դանիել Դիանոսյանը, բայց ո՞վ է Դանիել Դիանոսյանը։ Իդեպ նա իրավունք ուներ այդ պահին այդտեղ գտնվել, նա նշում է, որ հենց իր աչքի առաջ են հադրուտ հանձնել։ Ընտրությունների մասնակետ է, ռազմական մասնակետ է, ի՞նչ մասնակետ է դա։
Նրան պետք է կանչեն ԱԱՀ հարցակրտության իր այս հաղորդումը։ Նրան պետք է կանչեն ԱԱՀ հարցակրտության, թե որտեղից նրա այդ տեղեկությունները։ Միգուցե գրել տվել են նրան։ Չէ, ինքը գրում է, որ իր աչքերով է տեսել։ Ընդհանրապես ինքը կոմպետենտ մարդ է, արդյոք թե ոչ։ Ես օրինակ զինվորական մարդ եմ, հասկանում եմ սպառազինությունից, զորքի տեղաշարժից, պատերազմի մարտերը վարելուց եւ այլն, ես իրավունք ունեմ խոսելու եւ վերլուծելու այդ երևույթները։ Ինքը արդյոք իրավունք ունի, ինքը բանակում ծառայել է, ինքը մարտական փորձ ունի, որտեղից է իմանում, թե ինքը թե հրամանատարները դավաճանել են կամ հրամանատարները չեն կարողացել։ Այնուամենայնիվ ըստ ձեզ Հադրութի անկման համար, հա, ովքեր պետք է պատասխան տան, արդյոք իսկապես ճիշտ է, որ հրամանատարները տեղում չկողմնորոշվեցին, միգուցե այդ ուղությամբ բանակային կորպուսների հրամանատարները չկողմնորոշվեցին, թե իսկապես մեղավորը գլխավոր շտաբն է, պաշտպանության նախարարը, վարչապետը։ Իրականության մեջ վերջին հաշվով չեն կողմնորոշվել, բայց այդ չկողմնորոշումը ինչից է առաջացել, առաջացել է Նիկոլ Դեյևը ծրագրել, որպեսզի չկողմնորոշվեն, որպեսզի մարդիկ խուճապի մատնեն, իսկ խուճապի մատնված ժամանակ մարդը չի կարողանում հավասարակշռված որոշումներ կայացնել։ Դա հոգեկան մի այնպիսի աստիճան է, որ ինքը չի կարողանում այլևս որոշումներ կայացնել։ Նիկոլին դա երևի սովորեցրել են կամ պարապել են, կամ ինքը սատանայաբար գիտեր, դա չգիտեմ, ինքը հասցրել է այդ վիճակին, որպեսզի լինի քաոս։ Այնպիսի քաոս լինի, որ ոչ մի հրամանատար անգամ չկողմնորոշվի։ Պատկերացնում եք, չէ՞, դա ինչպես է կատարվում։ Կարծում եմ ես կարողացա ես այնպես բացատրել, որ հասկանալի լինի, եթե մեզ դիտող հասկանա։ Պարոն Բադասյան, օրեր առաջ ադրբեջանցի դիպուկահարը նպատակաուղված սրտին գրակելով սպանել է հայ տրակտորիստին, ով Մարտակերտի նրան այգում տրակտորով աշխատանքներ էր կատարում։ Սա այս սպանության փորձին հաջորդեց ռուս խաղապահների կողմից, հա, հետաքնություն սկսելու քայլերը եւ այլն։ Դե մեզ համար ցավոք հասկանալի է, որ Արցախում այսօր ապրող հայերի անվտանգության համար ռուս խաղապահներն են պատասխանատու, եւ բնականաբար այնտեղ արվող քայլերը միանգամից հասցեավորվում են ռուս խաղապահներին։ Որքանով ադեկվատ էր, հա, խաղապահների կողմից հետաքնություն սկսելը, թե ավելի կոշտ քայլերի դիմելու անհրաժեշտություն կար այս պարագայում։ Իհարկե, ստեղ ես ունեմ երկու, մեկը ցանկությունս է, ցանկությունս մեկն էլ իրավիճակի ռեալ գնահատումը։ Ցանկությունս այն է, որ կոշտ արձագանք է, շատ ավելի կոշտ եւ համարժեք պատասխան տա։ Դա իմ ցանկությունն է, երևի բոլորի ցանկությունն է այդպես, բայց ռեալ ասեմ, որ այսօր Ռուսաստան, ամբողջ աշխարհում Ռուսաստանի հեղինակություն ասեմ, թե ինչ ասեմ, հեղինակությունը դրված է, հեղինակությունը գտնվում է Արցախում։ Ռուսների ռուսական պետության հեղինակությունը գտնվում է Արցախում։ Այսպես չի, դա դժվար հարց է, որ ասենք, դե ռուսական հեղինակության հարցն է, թող իրենք են լուծեն, ոչ, դա մեզ է վերաբերում առաջնիերդին։ Մեր անվտանգությունը, մեր անվտանգությանն ու մեր ապագա բարձր չեմ ուզում ասեմ, մեր գալիքը։ Մեր գալիք կյանքը, որովհետև ապագա բարը դա կեղտոտվել է, դա իրենցն է, որ ապագա կա։ Ապագա կա, այս է ապագա։ Նիկովականների մասին խոսքս։ Եվ այդ բարը են ապականել, էլի։ Եվ ի՞նչ է բանը, ի՞նչ է բարձրում։ Դժվարին դրության մեջ ենք մենք իսկապես հայտնվել։ Ժամանակը ցույց կտա։ Բայց նման Անուր Արմանը ասել, որ ժամանակը ցույց կտա։ Իսկ ասենք ժամանակը ցույց տա։ Այս դեպքից հետո հասարակության շրջանում խկուճապային դրամադրություններ կամ արտագաղթի դրամադրություններ կան, արդյոք, որովհետև նոյեմբերի 9-ից հետո կարծես թե սա առաջին դեպքն էր, որ հստակ քաղաքացիական անձին կոնկրետ սպանում են։ Չէ, խուճապային դրամադրություն չկա, ու կարելի ասել եւ կա, եւ չկա խուճապային դրամադրություն, բայց նորից եմ ասում, ժամանակը այդ մարդու ընտանիքի հետ ինչ որ կատարվել է, կատարվել է, միայն ինքն է մահացել եւ ընտանիքը ծանր կացության մեջ է։ Շրջապատի մարդիկ են ծանր կացության մեջ, եւ բնակավայրի շրջանի ժողովուրդը, ընդհանրապես Մարտակերտի ամբողջ տարածքում, ովքեր ում տարածքները որ նման պայմաններում են, նրանք հայտնվել են խուճապային
իհարկե դրամատուրգության մեջ եւ այնտեղ չեմ միայն ամեն տեղ ովքեր որ սա իսկ Արցախի բոլոր բնակավայրերը սահմանակից են սահմանում են այսինքն Թուրքիայի հետ սահմանում են ծանր ընդունություն այդ տեսակներից ծանր ընդունություն ես կասեի ոչ թե զբաղվեն հադրութի իրենց մեղքը գցելու հրամանատարների վրա այլ իրենց մեղքը վիզարնեն եւ ավելի շուտ հեռանան իշխանության որովհետեւ քանի նրանք գտնվում են իշխանության վրա այսպես դեպքը շատ է կատարվում եւ աստված էլ պետարից փրկել Այսինքն դուք կանխատեսում եք, որ նմանատիպ դեպքերը աճելու են եւ ավելի մեծ իրավունք ունեն կանխատեսելու։ Բայց կարող է նաեւ չլինի։ Ինչո՞ւ։ Որքան շուտ նրանք հեռանան, այնքան լավ։ Լավ, ենթադրենք այս իշխանությունները գնացին, եկավ այլ իշխանություն, ադրբեջանցիների գործողությունները ինչու դրանից պետք է փոխվեն, ցես պարոն Բադասյան։ Գիտեք, ադրբեջանցիները ոգևորությունը գումարվել է հունիսի 20-ին մեկ այլ ոգևորություն։ Դա Նիկոլի նորից իշխանության մեջ հայտնվել։ Նրանք սիրում են Նիկոլին, նրանք ցանկանում են, որ Նիկոլը ապրի։ Եվ Նիկոլը չի հեռանա։ Ոնց որ մենք ժամանակին ուզում էինք, որ Էլչիբեյի միշտ մնա, մենք ափսոսում էինք, որ Էլչիբեյի գնաց։ Որովհետև մենք հաջողություն ունենք նրա ժամանակ։ Որտեղ նա սխալներ էր կատարում, մեկը մյուս հետևից կատարում էր սխալներ։ Մենք օգտվում էինք դրանից։ Եվ մեզ համար մեծ ափսոսանք էր, որ Էլչիբեյը հեռացավ։ Այսօր Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Վլադիմիր Պուտինին, Պեսկովը հայտարել է, որ նախատեսված է զրույց, այնուհետև ճաշ, հա, պաշտոնական ճաշ է դրվելու։ Ինչ ակնկալիքներ ունեք այս հանդիպումից։ Արդյոք Արցախի հարցով հայտարարությունների ակնկալիք ունեք։ Ասեմ ձեզ, որ ես Նիկոլից ոչ մի ակնկալիք չունեմ։ Ունեմ հակառակ, գնալով ավելի վատ իրավիճակ ստեղծելու և ավելի վատին ու ավելի վատ։ Այսինքն մեր անելիքների անընդհատ գումարվում են 1, 2, 3 եւ անվերջ անելիքներ, որն է դա Նիկոլիզմի ազատվելու կամ Նիկոլիզմի երևույթները եւս հաշվի առնելով, որ մենք պիտի աշխատենք։ Արոն Բադասյան, չնայած Ալիևը բարբերաբար բարձրաձայնում է, որ Արցախյան հակամարտություն այլևս չկա, այդ էջը փակված է, պատերազմը փակեց այդ էջը, եւ ծաղրանքով ասում է, եթե ուզում եք Արցախի հանրապետություն ստեղծել, գնացեք ձեր հողերի վրա ցանկացած տեղ ստեղծեք, մենք կճանաչենք այդ հանրապետությունը, այնուամենայնիվ Արցախը լինելու է հայկական։ Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի այդ Արցախը հայկական բաժին։ Այսօր իմ թիմ մեկ պրոբլեմն է, որ այստեղ որպես հայ պահենք։ Մենք ուզում ենք որպես հայ պահենք, բայց Իոնիսյանները խանգարում են մեզ։ Իսկ Արցախի իրենց անգործնեության կամ խանգարում են իրենց անհաշվետու գործողություններով ու տարվող քաղաքականության։ Օրինակ, այսօր Հայաստանի արտաքին գործոց նախարարությունը, այսպես սկսենք, ինքը ոչինչ չի անում, բայց շատ ամեն ինչ չի անում, որպեսզի Հայաստանը այս վիճակից դուրս գա։ Այսինքն իրենք իրենց պահում են ոչ թե կրկնած չլինեմ Ռոբերտ Քոչյանի բառերը, բայց պետք է տվյալ դեպքում նման իրավիճակում սուբյեկտիվ նման պահեն իրենց, բայց պահում են օբյեկտիվ նման։ Այսինքն Հայաստանով խաղում են, Հայաստանով խաղում են բոլորը, շատ-շատ դրացի երկրները, բարեդրացի երկրները ափսոսում են, ուղղակի մեղքները գալիս են, ափսոսում են դրանք։ Եվ պաշտպանության նախարարությունը պաշտպանությամբ չի զբաղվում, որովհետև ձեռքերը կարճ են, նրանք զբաղված են բանակը կազմաքանդելում, բանակը կազմաքանդվում է։ ԱԱԾ-ը զբաղվում է Նիկոլի իշխանությունը պաշտպանելու ու պահպանելու։ Ոչ թե ազգային անվտանգությունը զբաղված է Հայաստանի պետականության պահպանման և ժողովրդի անվտանգության պաշտպանության, այլ զբաղված է ինչ-որ ճղճին հարցերով։ Գյուղատնտեսության նախարարությունը, արտադրության չկա, արտադրության ենթակառուցվածքների
կրթության նախարարությունը, դեմոշակույթի նախարարությունը անգոխից ոչնչացրեցին, չկա։ Պարոն Բադասյան, պաստորեն… Չկա տարվող քաղաքականություն։ Չկա որևէ քաղաքականություն, որ օգտակար լինի։ Պարոն Բադասյան, վերադառնալով Արցախում մի քանի օր առաջ արձանագրված այս տխուր դեպքին, ավելի ճիշտ մարդասպանության փաստին, ինչ զարգացումների հաս սպասենք ադրբեջանցիների կողմից, նման դեպքեր այնուամենայնիվ շատանալու են, պատրաստ լինենք ինքներս մեզ պաշտպանել, թե ռուսական կողմը այնուամենայնիվ կարծում եք որոշակի գործողությունների կդիմի, հաշվի առնելով, որ դրանից տուժում է նաև իրենց խաղապահ միսիայի, չէ՞, առաքելությունը, վարկանիշը իրենց։ Մենք պիտի հիմա մեզնից ամեն ինչ կախված անենք, որպեսզի մաքսիմալ օգտվենք մեզ համար ընձեռնված լավ հնարավորություններից և մինիմալ կորցնենք, ձգտենք մինիմալ չափով կորցնենք, կորցածը մինիմալ չափով լինի։ Եվ մեր ամեն գործողություն այսօր այստեղ պետք է ուղված լինի Արցախը հայ տարելու։ Որովհետև այսպես երկար չի շարունակվել, այսպես երկար շարունակվել չի կարող, վերջնահաշվով ով է Նիկոլին Պարոն, այսպես ասած ժեղն է, չէ, պարոն Նիկոլին, Նիկոլը մենակ չէ, Նիկոլի նման 600-700 հազար մարդ կա, չէ, բոլորն էլ ժեղ, ես նրանց անվանում եմ ժեղ, և թող չվիրավորվեմ, ժեղ են, բա ինչ են, բա ժեղ չեն, ինչ են։ Եթե այսքանից հետո, այս նվաստացումից, ստորացումից հետո նրանք շարունակում են պաշտպանել Նիկոլի ժեղչը, ազգային արժանապատվությունը մեջները չկա, միայն ստամոքսով են, իսկ ստամոքսով միայն առաջնորդվելը դա ժեղն է, անհայրենիք, ստամոքսով առաջնորդվողներ, չգիտեմ, ոնց հաղգնտագրեմ, որ չվիրավոր են ողակի, բարապաշարը չի երիքում, բայց երևի հասկանալի հետ է։ Եվ այսպիսի պայմաներում մենք այսպես ասինքը չի կարող շարունակվի այսպես, հնարավոր չի, մենք ամեն ինչ պետի անենք, մինչև վերջին մեր հնարավորություններ օգտագործենք Արցախում հայ պահելու։ Երբ որ արդեն նիկոլիզմը վերանա, մենք արդեն արագ կերպով կվերագտնենք մենք, մեզ, ինքներս և առաջ կգնա։ Պարոն Բադասյան, շնորհակալ եմ մեզ ժամանակ տրամադրելու համար։ Խնդրեմ։ Հիշեցնեմ այսօրվա մեր հյուրներ Արցախի նախագահի անվտանգային և տեղահանվածների հարցերով ներկայացուցիչ Վահան Բադասյանը։ Արմդելի եթերում հարցազրույցներ, հաջողություն։